Այգին աջ կողմից շարնակվում է։ Ես խի այգիով չեմ գնում, չգիտեմ։ Ու այդ այգին սաղ փողոցին մենց լավ տրամադրություն է ստեղծում։ Այստեղ ապրես, պատուհանից այգի է։ Ունես թարմել օդը, գիտեք։ Աստարին լավ բան է, հա, այգին։ Աշանային տերևները շատացան ինչ-որ։ Եկեք մտնենք, հա, այգի, Սյոտկի։ Սյոտկի հայերեն ոմանիշը որն է, ոմանիշը թարգմանությունն է։ Այս գայի փողոցն է։ Այն տղան տենց էլ ասեց իմիջալուց, ասեց գայի փողոտայով ավելի մոտիկա։ Դե գնանք, անաման դավայգի է։ Հեսա մի հատ նստեմ ստե ծխեմ։ Չգիտեմ, ասեմ, որ անգործությունից լավ բան չկա։ Դե երեխեքին կպչացնեմ, դենց բան ասեմ, եկեք չասեմ ամնայի դեպոս, եկել տեսար պչացրեցի։ Անց որ դե հասկացա, որ գազի խողովակ եմ տենում, խի եմ նեղվում, մի տեսակ, գործ է հիշացնում, էլի, չի թողում անջատվես։ Սենց մի հատ ձոր է կա հասա, են որ մասիվն է, երրորդ երևի, հա, կամ չորրորդ, ով հասկանում։ Այնտեղ նայեք, տորք անգեղն է երևում, ուստեղ ճանապար կա, հետաքրիր է կլինի գնալ այդ ճանապարով, հլը փորձենք, ես ճանապարի մասին էր խոսքը, են էլ տորք անգեղը։ Մի հատ ուզում էի կոմենտները, Արշակ ջան, երկը երկը լսեցի, երկը ծանոթ էր, բայց պետք քեզ ասեմ, որ ես YouTube-ը շատ անկապ ձևի է մոտենում այդ երկերին, եթե նկատել եք, երկու երեք հատ երկը, մենակ դրանց պրիձիրկա չի անում, իսկ սենց էն աստիճանի, որ սրճարանի մոտով անցնում եմ, երաժշտություն է լսվում, մի անգամից գրում են, շուտ արեք, հան, հանեք, նենց որ ինձ թվում է հասկացար, ժողովուրդ, մեկ էլ ստեղ, չեմ ամ, ինչքանով ենք երկրորդ մասիվում, ես ինչ են սարքը, հետաքրիրը հետ ինչ է, ձեր հանգստյան տուն էլի։ Տորքը անգեղի մոտ նստարաններ էլ կան, բայց ոնց են ընդե գնում չեմ ասկանում։ Եկեք ես հետ գնամ, ժողովուրդ, մեքենայով բարձրանանք, ես ինչ-որ իմ խելքի բանը չի ես տեղերը։ Ես շենքին էլի մոտեցա, չգիտեմ խի, որոշել էի հետ գնայի։ Չէ, կյանքի նր մուրջ չկա, լսենց գնանք մոլդովական ենք ոնց որ էլի դուս գալու։ Հա, ես մոլդովական դուս եկա, բայց ես ինչ-որ ուղղակի լուրջ շենք է, են կողմից խեր տենց վատ տեսքի, ընդեղ ցուցանակ կա, լի մետ տենանք էտ ինչ է։ Այս է գրած է, Նորք Ռեզիդենս կոչվում է, ռեստորան, այս որ ես մեռած տեսք ունի, չէ, ժողովուրդը ասեց պարսկական հյուրանոց, դենց են սրան ասում։
Լավ։ Ինձ թվում է, որ այս կողմերն ենք տեղին կլնի մի հատ այդ Թոթովենց փողոցը գտնենք, հա, մեկը խնդրել էր երկրորդ զանգվածում։ Դա ինձ թվում է պետք է հետ գնանք դեպի Գայ։ Հանելուկ մնացես հյուրանոցով։ Ինչ որ են Մաուգլի մեջի քաղաքները։ Եկեք սենց իջնենք այս փողոցով Մոլդովական։ Այն կողմերից եք անկվենք, ընդեղի չոր մի տեղ այդ հյուրանոցներ։ Ու նորից հասանք այդ մեր այգին, այս են աշնանային ճղերն են, ու սենց հետ գնամ, դա ստեղ չեմ նկարի, արդեն նկարել եմ։ Հասանք Անելիկ վանքին, ու ստեղից հետո անծանոթ է արդեն լինելու։ Այդ ուղությամբ Գայ փողոցն է, այս Մոլդովականն է, պաստորեն Գայ փողոցային զուգահեռ ես այդտեղից եկա, ես էլ չեմ պարզել ինչ փողոց է, բայց ստեղ այն կամատն էր, այս շենքի հետև այն մեկը, ուղիղ շենքը, ես էլ քաղաքապետարանի շենքն է, պաստորեն դրպե հենա Գայ փողոցն ընդեղ է, արևը երկե հաջողցի, բայց տեղը բերեցինք, որտեղ ենք։ Այս փողոցը Նելսոն Ստեփանյանն էր, նայեք, ստեղ էլ շինարարությունը մեծ։ Բայց հիմա մեզ ասին Թոթովենցի համար հարմար է այսենց գնալ։ Պարզվում է, այդ են բուլիժնիկներ էր մի վաղ այդ փողոցը, հեսա գնանք։ Այդ Շուկայի փողոցը այն կողմը մնաց։ Պաստորեն, նայեք, Նվեր Սաֆարյանի փողոցն էր, չէ՞, Շուկային, իսկ այս մասը Գայից հետո կոչվում է Նելսոն Ստեփանյան։ Այս այդ Մոլդովականներ, որտեղից եկա, այս Նելսոն Ստեփանյան փողոցներ, այս ոնց որ թե Վայեն կամատներ, այսինքն հաստատ Վայեն կամատներ, հիմա չգիտեմ ինչա։ Ու մենք հիմա այսպես շարունակում ենք Մոլդովականով։ Քաղաքապետարանն է հետևի կողմից, Մոլդովականը, որտեղից եկանք, ընդեղ մի տեղ Նելսոն Ստեփանյանն է, ես էլ Վայեն կամատը։ Ստեղ սենց բան են կառուցել, մի հատ էլ, ինչա հլը չգիտեմ։ Ես երաշտական դպրոցը քաղաքապետարանին կպած։ Ես նորակառույցը, հենա հետևն էլ է երևում նորակառույցը, որ ցույց տվեցին շենքը, իսկ ես մեկը մոտ էլ է, Բերդաձոր հյուրանոց, անառիկ։ Ու սենց գնանք, այս Բերդաձորինքից սենց հաղակին մեծ մանկական ատրակցիոններ են, գնացինք, բայց էլի չեն աշխատում։ Ընդեղ պինպոնք խաղում էին, բայց ուրիշ բան չի աշխատում։ Ու սենց, հա, միրոպես տեղ շատրվանները, հա, պետ իլնեն ես ուղությամբ երևի, ինչ-որ մի տեղ։ Շատրվանին նոր հասա, ստեղ էլ սենց ուտել խմելու բուտկաներ են։ Այդ էլ ստեղա, Լա Վիլլա, սրճարան, ռեստորան։ Ու այն փողոցը պետք լինի Թոթովենցի հետ, ճիշտ են ասել։ Ես է, նայեք ձախ կողմի վրա ինչ կար, այն Գայն է, ես էլ շատրվանները։ Այս փողոցն է, պարզվեց, այս Նանսենի փողոցն է, Գայից հետո, այնտեղ մեքենան, որ դիքը բարձանում է, իջնում է, հենա բարձրացավ, այդ Նանսենն է, շարունակությունը կոչվում է Թոթովենց։
ընդամենը ես հատ հոտով ենց պողոցը, այդ ամենավատը ժողովուրդ, որ ժամանակս արդեն բանը բանից անցավ, լավ մի քիչ վարձանանք ու գնանք։ Սե, ջայրների ասաց հանգեցի, ընդեղից եկանք, թոթով ենց փողոցի վրա եմ կանգնած, են գայի փողոտանա, դեպի վերև Նանսենի փողոցնա, ու դեպի վերև թոթով ենցը շարնակվումա, բայց ես էլ չեմ գնա, լավ մնակ, հա մի ռոպե, սա են բուլիժնիկներով փողոցներ փաստորեն, ասվալտել են բուլիժնիկները, դե լավ մնակ, ստեսնձս,